Մարդկությանուց ընտակոսը գիտի թե որտեղ է գտնվում Նոր Զելանդիան, բայց ոչ ոք չգիտի թե որտեղ է գտնվում Հին Զելանդիան։ Եթերում եփոփթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը 30,000 դրամ արժողությամբ սերտիֆիկատ Ինտերմոլ առևտրի կենտրոնի կողմից։ Այսօր մեր տաղավարում կարծես թե առասպելական դեմքեր են, իսկական նետաձիգներ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կյանքում առաջի անգամ եմ շփվում նետաձիգների հետ։ Ինչով է նետաձիգը տարբերվում մնացած մարդկանցից։ Իր հմտություններով, որտեղ ամեն մարդ չի կարող էլ զբաղվել տվյալ սպորտով։ Սառնասրտությամբ, թե սրտասառնությամբ, ոնց է ճիշտ։ Սառնասրտությամբ։ Էլ մենք ավելի դիպուկ ենք։ Ավելի դիպուկ եք։ Այո։ Սպորտի մեջ հանգստությունը ավելի մեծ դիպուկների։ Так, ընթացքում կհասկանանք, դուք բոլորդ նետաձիգ եք եւ Հայաստանի հավաքականի անդամներ եք։ Այո, այո։ Եվ արդեն մասնակցել եք մրցումների, ունեք հաղթանակներ։ Եվ չունեք ներվեր ոնց որ։ Մենակ ես եմ ներվում։ Ներկայացեք ընտրում։ Սամվել Առաքելյան։ Սամվել Առաքելյան։ Եվ Արզումանյան։ Եվ Արզումանյան։ Սամվել Խաչատրյան։ Գոհար Արզումանյան։ Երկու Սամվելներ, որոնք որ իրար հետ կապ չունեն, եւ Արզումանյան քուրիկներ։ Պարզ է։ Так, քանի տարի եք զբաղվում արդեն նետաձգությամբ։ 6 տարի։ 6 տարի։ Իսկ դուք։ 5։ 16։ 16 տարի։ Ծնված օրվանից կարծես թե 10 տարեկանից։ Դո։ 5 տարի։ Ո՞նց որոշեցիք, լավ, ինչու։ Մի օր եկա քտուն, ասեց, բայց չգնա մի հատ մետաձգության։ Դե 10 տարեկանում դու չես որոշում այդքան։ Պապա, մաման խորհուրդ են տալի, գնում զբաղվում ես դուրս։ Սամվել, մետաձգությամբ։ Ահա։ Բայց ինչ ջուդո, ֆուտբոլ, բասկետբոլ, կարատե, բոքս։ Չէ, ես միշտ նետաձգություն գնալը չգիտեի նետաձգությունն ինչա գնացել, նոր եմ իմացել։ Այսինքն իսկապես ծնողներն են ասել, որ Պապիկս։ Պապիկ, Պապիկի անունն է Գագիկ։ Շնորհակալություն Գագիկ Պապիկ։ Աղջիկներ, ձեր պարագայում ինչպես տեղում ենք ցավ։ Մենք սկզբից չգիտենք այդ սպորտաձևի մասին։ Հետո մարդիկ պատմեցին, բան հետո քրքրեց, գնացինք տեսանք ինչ սպորտաձևա ոնց են, հա, լսելով են գնացել։ Իսկ արբալետ կա Հայաստանում, թե արբալետ։ Արբալետ կա, բայց սպորտաձև չի։ Ահա, արբալետ կա, սպորտաձև չկա։ Դե Հայաստանում տես շատ բաներ կա, որ ինչ որ բան կա, բայց ինչ որ բան չկա։ 16 տարի այս սպորտում եք։ Ինչու, նախ ինչու եւ ինչպես եք դուք գնացել մետաձգության։ Դաս ընկերս հրավիրեց իրենց պարապմունքի տեղը։ Գնացի դուրս եկավ հաջորդ օրվանից անցա պարապմունքի։ Քանի տարի դեռ պետք է սպասենք, որ օրինակ աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, Օլիմպիական չեմպիոն։ Տարին սպասել չեն ու կարող է ինքը 3 տարի հետո դառնալ Եվրոպայի չեմպիոն։ 3 տարի հետո ունենալ արդյունքներ արդեն նաև միջազգային։ Եվ հարավային Կորեայի եւ Չինաստանի մարզիկները մեզանից կսարսափեն։ Կամքի ուժ սառնա։ Հուսանք, հուսանք, որ դա այդպես կլինի։ Լավ, ո՞վ է կարմիր թիմի կապիտանը։ Ես եմ։ Սամվելը։ Գագիկ Պապիկի թուրնիկը։ Ո՞վ է այստեղ։ Ես։ Դուք։ Սամվել կապիտաններ ունեն, երկու Սամվելները կապիտաններ են։ Գնանք տեսնենք թե պարոն Մամուլյանը ինչ է այսօրվա համար մեզ պատրաստել, ինչ անակնկալ, որ մարզից է այդ անակնկալը, իսկ Արզումանյան քուրիկները գնան մի քիչ իրար հետ շփվեն։ Վիդեոն ուշադիր կնայես, որ հիշես, թե չէ ես էլ եմ խառնվելու իրար ու ոչ մի բան չկարողանանք անենք։ Բայց դե մենք հաստատ լավն ենք լինելու։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, մենք այսօր պիտի պատրաստենք մի կերակրատեսակին, ավելացնում ենք 4 գրամ աղ։ Հիմա մի քիչ իջեցնենք նորից կրակը,
կափարիչը ծածկենք, չրերը հատկավոր է օգտագործել միայն ու միայն բնական չրեր, առանց հավելումների, հատկապես շաքարի, չրերի օգտակարության մասին իրոք որ լեգենդներ են շրջանառվում, շատ չխոսեմ դրա մասին, վիտամինների մասով, ածխաջրերի մասով և այլ օգտակար նյութերի մասով. Որքան ուսումնասիրում ենք, որքան փնտրում ենք, գալիս ենք մի հիմնական և ամենակարևոր եզրահանգման. Եթե ուզում ենք լինել առողջ, ապա պիտի օգտագործենք մեր ազգային կերակրատեսակները. Դրանք հենց մեզ համար են։ Ուրեմն ծավալային առումով ճիշտը 1-ին 3-ն է ջուրը. 1 բաժին ծավար, 3 բաժին ջուր. Բարեկամներ, ծավարը արդեն փափկեց. Իմիջիայլոց ծավարը եփել կամ պատրաստել մի քիչ հարաբերական հասկացողություն է։ Ընդհանրապես ծավարը հարաբերական հասկացողություն է հայրականության մեջ, որովհետև ծավարը անվանում նաև բլղուրին, այդ օտարահունչ մթերքին, որը կիսաֆաբրիկատ է, խաշված, չորացված։ Ծավարը ասում միայն թաղանթը մաքրած ծորենը եւ այլն, բայց այնուամենայնիվ իմ կարծիքով հենց խաշված։ Դե ինչ, ինչպես ասել է Հայկ Նահապետը, նետաձիգի ձեռքով պատրաստված բալաճիկը հերու բարեկամից լավ բան է։ Պատրաստում եք այսօր բալաճիկ։ Երբևիցե պատրաստել եք բալաճիկ կամ կերել եք։ Ոչ։ Ոչ։ Ոչ կերել եք, ոչ պատրաստել եք։ Այսօր համ կպատրաստեք, համ էլ կուտեք։ Պատրաստեք դուք եւ դուք, բայց կուտեք իրար պատրաստածը։ Պարզ է։ Ձեր պատրաստածը միայն կարող եք փորձել, բայց կհամտեսեք նաեւ հակարակորդ թիմի պատրաստածը։ Մեկ րոպեվա ընթացքում կապիտանները պետք է հուշեն իրենց օգնականներին, թե ինչ է պետք, ինչ բաղադրիչներ է պետք բերել բալաճիկ պատրաստելու համար։ Խոսքը միայն ծննդամթերքի մասին է։ Պարզ է։ Ուշադրություն ենք կապիտաններին գեղեցկույներ եւ բերում ենք այն ամենը, ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար։ Պատրաստ ենք։ Այո։ 3:45 գնաց։ Սող կնա բեր։ Ինչ ասեմ, մի անգամ իսկ մենք ասում։ Չրերը, կարմիր թիմը կարծես թե առանց խոսքերի իր հասնում։ Խորը գնալու է։ Так, խորը։ Աղը։ Այստեղ խալադենիկը։ Ես երկու հատը, ինչո՞ւ ես։ Հա։ Իս։ Այդ էլ, ռեհան, այդ, այդ էլ։ Ցիտրոնը, դեն ինչ։ Ուսանանի։ Ու մածուն 24 վարկյան 23 Բոշոր բուլգուր որը կարելի օգտագործել ծավալը հա Всё Կարո՞ղ մի հատ է սուխտը Всё մի հատ է սուխ սխտոր վերել է սխտոր չէ սխտոր ուտ սխտոր 6 5 4 3 2 1 վերջ։ Հիմա ես թվարկում եմ, այն ամեն ինչ պետք է բալաճիկը պատրաստելու համար, դուք հասկանում եք, ունեք ձեր առջև դրված այդ բաղադրիչը, թե չունեք։ Պարզ է։ Եվ այսպիսով, բալաճիկ պատրաստելու համար մեզ հարկավոր է դդում կամ դդումի ճիշ, դեղին շլորի ճիշ, ծիրանա ճիշ, խոշոր բլղուր կամ ծավար, սող, 4 ցիտրոն, 4 ռեհան, մածուն, սխտոր, ձետ կամ յուղ, աղ, աղացած կարմիր եւ սև պղպեղ։ Տակ կապույտին ծավարը չունենք։ Ծավարը կամ բլղուրը։ Ահա։ Ծավարը կամ բլղուրը։ Դուք կամ ինչ։ Կամ ինչ կա։ Բայց մի նախիցեք։ Չէ, ոչ մեկ, ոչ մեկ ինչի կծոն։ Այսօր իմ գծել օրերը չեն։ Տակ, դե ինչ։ Ամեն ինչ ունեք։ Ահա։ Շատ բարի։ Դուք չունեք։ Ուրեմն կընտրեք Մաքսիմիլին կբերի ձեր խոշոր բլղուրը շատ արագ հենց ձեզ պետք լինի։ Հենց պետք եղավ ինձ անպայման ասել։ Ուտեստը պատրաստելու համար մեր խիզախ նետաձիգներին տրամադրում ենք ուղիղ 20 րոպեի ժամանակ։ Պատրաստ է։ Պատրաստ է։ Կարմիր թիմը պատրաստ է, կապույտ թիմը։ Պատրաստ ենք։ Ինչ են ասում նետաձիգությունից առաջ, թե ինչ որ բաներ ասում են։ Օրինակ ջուդոյում ասում են հաջիմ է։ Չի ասում, արդեն ցայնային ազդանշանով։ Ինչ ինչպիսին է, ինչպիսին է այդ։ Չեմ կարող անում։ Դե քեչ չէ։ Չէ, մարդը չի անում այդ ձենը։ Հա մարդը չի անում, բայց ինչին է նման այդ ձենը։ Ա, այդ է։ Տարամ։ Ինչ։ Չէ։ Բա։ Ոնց որ ֆուտբոլը սուլի չունի, այտենց էլ նետաձգությունը իր ձենը չունի։ Իր ձենը ո՞ր նայում։ Չգիտեմ։ Ո՞նց ունի։
Սոլիչից այն էլ, նո՞, գործում ենք արդեն դուրս են գալիս դրա գերը։ Տղաներ անտաղանդ են։ Ականջ չունեն։ Սոլիչի է նման։ Հա։ Քիչ ավելի։ Սամել, համաձայն չեք։ Հայաստանում 1-1 Սոլիչի նման է լինում։ Իսկ որնա Փարիզում։ Փարիզում չեմ եղել։ Չեք եղել Փարիզում։ Չէ։ Որ ձեզ խելոք պայքը գնաք Օլիմպիադա։ 2024-ին Սամվելը Փարիզում կլսի ոչ հայկական սուլիչի ձայն։ Так, իսկ հիմա ես ինչ որ ձայն կհանեմ եւ կսկսենք ուրեմն ձեր աշխատանք։ Պարամ, ասա իր մեր ձայնը, սկսեցի։ Գնաց։ Համոնա, տանակ, տանակ։ Ասեք, շուտ տանակ, տանակ, տանակ։ Փոքր մեծ։ Ջայ մեծը բեր։ Տանակը։ Տապակ, տանակ, տախ, տախ, գարա, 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 գարա։ Դա էլ սղոցը չէ, ասարեք։ Ինչա պետք է։ Արխային գնա բեր։ Ինչա պետք։ Ինչ, բայց ասեք։ Տանակը նորմալ տանակ։ Նորմալ տանակ ի՞նչ բեր է։ Էմյուս են։ Այս տանակը։ Կողո սաֆյան կամ զերեյ։ Այ աչի տակինը։ Աչի տակինը։ Աչի տակի տապակը, այո, տապակը։ Սրան կրիշկա էլ ճարի։ Սրան, այո, կափարիչ է պետք։ Благо ձեթը արդեն այստեղ։ Ինչ եք դրում գրակին։ Ինչ կտրատես մարդը։ Սոխը։ Դե ասեք, բա ասեք, ասեք, սոխը սկսում ենք կտրատել։ Արագ-արագ-արագ սկսում ենք սոխարացից։ Благо ձեթը արդեն տապակվում է, տականում է, իսկ благо ձեթը դա ամենաշատ վաճառվող ձեթն է Հայաստանի Հանրապետությունում։ Պարունակում է վիտամիններ A, F, F, բայց չի պարունակում ինչ որ տհաճ հոտեր։ Ցանկացած ուտեստը բլագոյով պատրաստված համեղ է եւ բլագոն լինում է 3 տեսակ. Դասական արևածաղկի, եգիպտացորենի եւ միքստ ձիթապտղի եւ արևածաղկի խառնուրդ։ Բլագո արևից մի մասնիկ ձեր եւ մեր խոհանոցներում։ Սամվել, այո, ձեզ բարձր պահեք, ներկացեք եւ դուք ոչինչ չեք անում, դուք ուղղակի ղեկավարում եք process-ները։ Ես? Այո։ Դու կապիտան ես, ահա, նոր Սամվելի ժպիտը վերջապես տեսանք։ Հենց իմացանք, որ Սամվելը ղեկավար է, այսինքն հենց Սամվելի իմացա, որ նա ղեկավար է, դրամատրությունը բարձացավ։ Մեր ղեկավարությունն էլ այդպես, հենց իմացա, որ ղեկավար է, դրամատրությունները բարձացավ եւ չին գնում։ Так, ապրես Սամվել, դե ղեկավարի, բայց ասա ինչ անի։ Ուհ, կտրտի իմա ծոխը։ Կտրտի է ծոխը։ Так, դες պետք է բլուրը այդտեղից կտրեմ հատ։ Սիրելի Մաքսիմ Միլ, խնդրում ենք ապույտի մի համար բերել բլուրը, այստեղ կարծես թե process-ը գնում է առաջ, իսկ չեք այդքան փոքրիկ դանակ վերց։ Ահա, Մաքսիմ Միլկի մոկնականը միակ տեղական խտածրած մթերքը, որը որ մաչել է, քաղցր եւ ասում են անգամ բուժիչ։ Так, խտածած կա թե էլի։ Եթե ինչ որ մեկը չի, բլուրը վերեք։ Ցառնանում եմ։ Մաքսիմ Միլկը ունի Facebook-յան էջ, կարող եք նրան լայքել, կիսվել նրա նորություններով եւ առհասարակ իմանալ այն ամենը, ինչ պետք է երջանիկ լինելու համար։ Так, ահա, ապրի Մաքսիմ Միլկը, այսպես։ Շնորհակալություն։ Բլուրաբեր Մաքսիմ Միլկը բերեց ձեզ ձեր բլուրը։ Տապակի, տապակի, հետքան սոխը հերիք է։ Արագ, սոխը, սոխը տապակում ենք, ձեթը լցնում ենք։ Կարող եք դուք Էլնոր օգտագործել։ Էլնոր օգտագործեք։ Սենց էլի։ Այդա, այո։ Այստեղ օգտագործել եմ բլագո։ Կարմիր դինա օգտագործել։ Գդալ է պետք։ Օքեյ։ Գդալ ասեմ ես վերը։ Ոչ, դուք միայն կառավարում եք։ Մեր սիրելի Էլնորն է, սպառողներին շատ հայտնի եւ սիրելի, ինչու ոչ։ Էլնորը ներկայացնում է հալած ռուսական խառնորդ, պատրաստված է բարձրակ հումքից, հերիք է, հերիք է, հերիք է, նորագույն տեխնոլոգիաներով։ Տեսնում ենք, որ ունի հալած յուղին բնորոշ դեղին երանգ, հաճելի համ եւ հոտ։ Տարաները հերմետիկ են փակվում եւ շատ հարմար են անգամ պարապելու համար, որտեղ լինում են 4 քաշի, 400 գրամանոց, 800 գրամանոց, 2 կիլոգրամանոց եւ 10 կիլոգրամանոց։ Տղաներ, այդ ճիշտ է, որ նետաձիկները ասենց հարթուկ են վերցնում կամ 4-ը ստանում են ժամերով։ Չէ։ Կամ գիր։ Չկա տենց բան։ Ցանկալի է ցաներ բան վեկանեմ, որ ցախ ձերքով է։ Կարող են տան։ Դուք ուրիշ տանակ բերեմ, էլ ինձ սրանով հարմար չի։ 2 կիլոգրամանոցը տղաներին 10-ը։ Ո՞նց կանեք։ Ցած։ Չկա տենց բան։ Ну, парапункների համար կարելի է։ Վետրա ենք առաջարկում, այո։ Հա՞։ Պետք չէ որ ձեռը չդողա, չի գիտեմ ինչ չի։ Ահա։ Так, իսկ ինչպես է առհասարակ պարապունքները անցկացվում։ Դա միայն նետաձգություն է, թե ինչ որ այլ։ Այդ սոխը վեր։ Այ միջալոց տաղավարում ունենք նաև իսկական աղեղ։ Աղեղ, որը որ Սենց լավա թե փոճուր կտրեմ։ Լավ։ Լուրջ
սախ կտրեմ։ Լուրջ կառույց է, պաստորը։ Լուրջ եւ թանկագին։ Այո։ Բավականին թանկագին։ Թանկ հաճույք է սա, Սամվել։ Այո։ Սա թանկ է։ Այսինքն յուրաքանչյուր երեխա չի կարող գնալ բակ եւ իր համար խաղալ։ Ոչ։ Так, իսկ հիմա միապին սա ուրեմն պոստավկա է, սիրելի, սա պոստավկան է։ Սա հենց ավերն է։ Սենց կտրտա։ Հակառակ։ Հակառակ։ Ինչ հակառակ։ Հակառակ։ Ահա, այսպես։ Այսպես։ Սենց կտրտա։ Սա վերը կետ բացատրեք։ Սա ինչ է։ Քանի որ աղեղը ինքը հզոր է, աղեղը ինքը հզոր է։ Այո, իր սա վիբրագասիտելա կոչվում ռուսերեն։ Վիբրագասիտել, հայերեն դա կոչվում է ինչպես։ Վիբրահանգչիտել։ Այո։ Так, որ վիբրացիաները, այո, քանի որ վիբրացիա ինքը տալի կրակելու ժամանակ, ստանդարտ ասում եմ, ակայի վրա կա պլամիգասիտել, սա վիբրագասիտել։ Սաբա։ Սա ֆրիցելն է ինքը կոչվում։ Տոշկա բռնելու համար։ Սա աղեղնա լարն է։ Սա դե պարզ է, այո։ Այո, որտեղ որ ինքը տեղ ունի, կոչվում է, այո, բնիկ, որ նետը դրվում է։ Եվ ինչ։ Այսպես։ Այո, բայց առանց նետի չի թույլատրվում իրան բաց թողել։ Ինչպես է, ինչպես է դա տեղի ունենում։ 3 մատով նետը դրվում է, 3 մատով, այո, մեկը վերևից, երկուսը ներքևից։ Այսպես։ Ահա։ Չթողեք մենակ։ Չթողեք։ Թողեմ։ Չէ, չթողեմ։ Աշխատ չի կարելի։ Իսկ ինչի՞, ահա, չի կարելի։ Քանի որ ռուսերը արդեն մոտավորապես 1000 եվրո ժարթվում է։ Ահա, եթե ունեմ 1000 եվրո, կարա թողեմ։ Ախեն կարա թողեմ։ Так. Սա Սամբարվում։ Եբե, ես հիշում եմ, որ ես փոքր էի։ Եվ Սամվելը դեռ, որ 26 տարեկան է, դեռ չէր ծնվել։ Իսկ ես արդեն այդ ընթացքում 22 տարեկան էի։ Այսինքն, մոտավորապես ելերս 42 տարի առաջ ես կարգում էի գրքեր, որտեղ որ հնդկացիներն էին նետաձգությամբ զբաղվում, Ռոբին Հուդներ զբաղվում, մոնղոլներն էին զբաղվում եւ պատրաստում էին ինքնուրույն ինձ համար աղեղներ եւ նետեր։ Հիմա կա այդպիսի երեխաները պատրաստում են։ Ես հանդիպել եմ։ Հա կան այդպիսի մարդիկ։ Աղջիկներ, դուք փոքր ժամանակ պատրաստել եք։ Չէ։ Աղեղ։ Միանգամից այս թանգանոցներով։ Հա։ Դե մենք փոքր ենք։ Լավ, իսկ ես աղերը ինչ որ կա տղամարդու եւ կանացի։ Ոչ։ Ուղղակի քաշն է տարբեր։ Կանանք է պետք է այդպեսի ֆիզիկապես։ Այո։ Մի քիչ ինքը ցիկ ու թուլ է լինում։ Ահա։ Դե ինչքան ցիկ կիլոգրամով է իր հարվածային ուժը։ Նո մոտավորապես 17 կիլոգրամ, 17-18 կիլոգրամ է։ Հիմա ուզում հասկանամ, մրցումների ժամանակ բոլորին է պետք նույնը լինի։ Ոչ, ձգված, ինդիվիդուալ է դա։ Ամեն մարդ իր համար որոշում է։ Ամեն մարդ իր համար իր որոշումով, այո։ Չես կարող բացել։ Կարացա։ Աղեղ ճղոք Սամվելը չի կարող բացել։ Մարանիկի 4 ռեհանը։ Սամվել, հիմա ինձ բացատրի, ինչու՞մն է գաղտնիքը։ Ո՞վ է ուժեղագույն նետաձիգներ աշխարհի։ Օքեյ, հարավկորեացիներն են համարվում։ Ներկապային ուժեղագույնը ամերիկացիներն ու հարավկորեացիքն են։ Ինչու՞մն է գաղտնիքը նրանց։ Պարապմունքները, դիսցիպլինան իրանց ու ինչով ենք պակաս, ինչ չի հերիքում մեզ։ Երևի ֆինանսավորումը չի երիկում, հա։ Չի երիկում։ Հա։ Ում դիմենք։ Էդ չգիտեմ, ես ֆինանսավորման կամերա ունենք։ Չգիտեմ, ես չգիտեմ տենց բան։ Սամուին կարցնենք։ Այո, ձեր ֆինանսավորման կամերան ունենք։ Ում է պետ դիմել։ Դա օլիմպիական կոմիտեին եք դիմում, չգիտեմ, կառավարությանը։ Ում ուզում եք կարող դիմել։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին։ Նու Աստվացի համար վերևն է։ Ինչ վերև։ Այո, այո։ Ում։ Անդեր են ունեմ։ Դեն ունեմ։ Ասեք։ Հասկացա։ Նու հիմա այս պահին բոլորս ապահովված ենք, համ աղեղներով, համ նետերով։ Գույքը մեր մենք պատրաստում ենք, արդեն մենք մեզանով որ փորձենք։ Սամվել, դուք հասկանում եք, ամենջով ապահովված եք։ Հա, մենք այս պահին ապահովված ենք։ Բայց ֆինանսավորում չի երիկում։ Հենց ասի, ֆինանսավորումը ավելի կդառնանք օլիմպիական չեմպիոն։ Ոչ, այսինքն նման կդի մրցումների հարցով։ Ահա, պետք է գնալ մրցումների նաև։ Ահա, պետք է դուրս գնալ, շատ կարևոր է դա, միջազգային փորձ ունենալ եւ հասկանալ, թե ինչ է իսկապես զգալ այդ միջազգային մրցումների թոն ու բո։ Եղել եք միջազգային մրցումների մասնակցել եք։ Այո։ Որտե՞ղ։ Եվրոպա, Սլովենիա մասնակցել, Չեսկա։ Մեդալներ վերել եք այնտեղից։ Այո։ Մեդալներ։ Մեդալակիր է Սամվելը։
Երեխաները որտեղ կարող են գալ եւ օրինակ հասկանալ որ ուզում են կամ չեն ուզում կամ ծնողները հետաքրքրված են դուք։ Ուրեմն գտնվում է Չարբախում, Շենգավի տարածքում, հասեն Շիրակի 41-ն, այնտեղ արդեն լինելու է բաց դաս, բոլորին ամսի 21-ին բաց դասը լինելու եւ կարող եք գալ եւ մասնակցել եւ եթե ձեր երեխան մարզի այս սպորտաձևը ընտրի, ուրեմն անվճար կստանա բոլոր գույքը մարզման համար։ Գույքը անվճար ձեզ կտան։ Նո պարզա որ միանգամից երեխաներին սենց հզոր եւ թանկարժ աղերներ չեն տալու, բայց ինչ որ հետաքրքիր բաներ կտան, որ երեխաները կարողանան մարզվել։ Բացի զորերից ուրիշտեղ ճաշեփում ես։ Հա, տանը։ Լինում էլի։ Բայց զորերը ժամանակ հավաքած փորձը օգուտ է։ Սիրելի մասնակիցներ, մենք ձեզ մեդալ չենք տալու իհարկե, բայց մեր գլխավոր մրցանակը դա սերտիֆիկատ է, որի վրա կա 30,000 դրամ Ինտերմոլի կողմից։ Եվ կարող է գնալ Ինտերմոլ հաղթող թիմը իհարկե Իսակովի 54.6 հասցեում է գտնվում եւ այնտեղից գնել տարբեր բրենդերի էլեկտրատեխնիկա կամ կահույք եվրոպական կամ տեքստիլի եւ տան դեկորների ինչ որ մի բան։ Ինտերմոլը կդարձնի ձեր կյանքը ավելի հեշտ, տունը գեղեցիկ, իսկ ձեզ երջանիկ։ Տնո ժամանակի մեջ կտեղավորվենք։ Կհասցնենք լնայի դիմասի թիմը։ Ինչ երազանքներ ունեք գեղեցիկ լինելու համար։ Դե այդ լավ ամուսնություն ունեմ։ Ուրիշ սպորտային երազանքներ ունեք։ Այո, իհարկե։ Դե ասեք։ Դե աշխարհի առաջնությունը ված չեր լինի։ Ված չեր լինի, ոսկե մեդալ։ Հաղթենք, այո, իհարկե։ Ահա։ Հայերեն ինչպես կլինի Գուբանի դուրը։ Շրթունքը հիմար չէ։ Շրթունքը հիմար չէ, այո, շրթունքը հիմար չէ։ Так, աշխարհի չեմպիոն եք ուզում դառնալ։ Հա։ Իսկ օրական քանի ժամ եք պարապում դրամը։ 3-4 Բավական է դա։ Ну, հա։ Բայց եղել է ավելի շատ։ Ինձ թվում է որ բավական չի, բայց եթե դες թվում է, այո։ Սա իսկ ինչ ես կարծում ես ընթացքում կեփի, թե հումամնալու։ Դդումը պետք է շուտ եփին։ Դդումից է կախված արդեն։ Ինձ թվում է ջուրը է պակաս։ Ջուրը եւ սերը։ Մի քիչ ջուր ավելացրու։ Մի քիչ։ Դավա։ Մի քիչ։ Ու փագի թողեցի։ Ահա, հանգիստո։ Ինչ երազանքներ ունեք։ Աշխարհի չեմպիոն։ Աշխարհի չեմպիոն։ Այո։ Բայց դա միայն երազանքներ մակարդակով է, թե՞։ Ոչ, նպատակ։ Նպատակ է ուզում։ Այո։ Так, մենք գիտենք բոլորս, որ 2050 թվականին մեր ֆուտբոլի հավաքականը դառնալու աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն։ Պարզ չի այդ ժամանակ ինչ է լինելու, դեռ չեմ հաշվել, բայց ասել են, որ լինելու է։ Աշխարհի չեմպիոն երբ կունենանք։ Նետաձիկների աշխարհի չեմպիոն։ Նետաձիկների։ Ֆուտբոլը ունենք մի կողմ, ֆուտբոլի հարցը լուծված է։ Ուսանք մոտակա ապագայում։ Ուսանք մոտակա ապագայում եւ ձեզանց ինչ որ մեկը կլինի։ Ահա։ Ես կուզեի նետաձկության աշխարհի չեմպիոն լինել։ Չհարցնես։ Կապույտ թիմի մոտ կարծես թե մաքուր է շատ ավելի, բայց այստեղ իսկապես որ Արմագեդոն է, Արմագեդոն է, բայց մենք ոչինչ չենք վախում, որովհետեւ ունենք գործընկերներ, որոնք որ մեզ օգնում են, որ մեր խոհանոցը, մեր տաղավարը փայլի եւ լինի մաքրամաքուր։ Եվ դա իհարկե ABC-ն է։ ABC-ն ներկայացնում է այն ամենը, ինչ մաքրում է, փայլեցնում է եւ դարձում է ձեր կյանքը պսպղուն։ Հեղուկ օճառների լայն տեսականը, լվացքի փոշիներ, գելեր, կոնդիցիոներներ ներողություն արտահայտության համար, հատուկ նյութեր եւ հեղուկներ, որոնք անվնաս մաքրում են այն ամենը, ինչ որ պետք է մաքրել. Հատակը, լոգարանը, սանանգույցը, լուսամուտները, սպասկը, գազօջախը, ջեռոցը եւ այլն եւ այլն։ Զգեստը, այո։ Բոլոր խանութներում վաճառվում են, կարող եք գտնել, բոլոր սուպերմարկետներում կա, գնում եք եւ գնում եք ABC։ Հուսալի, մաճելի, հասանելի։ Ինձ թվում է մենք կհաղթենք, ենսերից բան չի գալի։ Ժամանակի նայեմ եք, էս ջուրը, հա, շատ է ձեզ թվում։ Այո, մա պետք է այս ինչ սոխագուն դա էստեր։ Չեմ դնի։ Ամել Սամվելը մի քիչ խաղում է թենիս։ Այլ սպորտաձևեր սիրում եք։ Ահա։ Ինչով եք հետաքրքրվում։ Խաղվել էի բասկետբոլով։ Так, հետո որոշեցիք, որ նետաձգությունից ավելի շուտ աշխարհի չեմպիոն կդառնաք քան բասկետբոլից։ Հայաստանի հավաքականում եւ դուք ճիշտ եք ինձ թվում է։ Չնայած
Մեր տղաները այս տարի առաջին անգամ պատմության մեջ մասնակցելու են առաջնությանը, որ կարողանան, եթե հաղթեն իհարկե այդ ամենը, ներկայացնեն մեզ աշխարհի առաջնությունը, բայց դեռ դա պետք է հաղթեն։ Դաս զբաղվել եք բասկետբոլով, ու վերջ, ու նետաձգությամբ։ Իսկ դուք Պարով փոքր ժամանակ, փոքրիկ ժամանակ պարել եք, ինչ պարել եք պարել։ Հայկական։ Ինձ թվում է, որ արդեն պետք է փորձել և երկու ափսեի մեջ պետք է տեղադրեք, հիշում եք։ Գդալ կբերես։ Գդալ։ Ձեր մոտ պատրաստ է ամեն ինչ։ Համաջամ։ Սամվել, ինձ թվում է, որ դա մեծ է, եթե երկու ափսեի մեջ սրա մեջ պետք է տեղադրեք։ Այսքան կլցնեմ։ Բայց այդքանը չի ստացվի այնպես, ինչպես պետք է ստացվի, ֆիզիկայի օրենք կա այստեղ։ Այդ բլգուրը մաքրեք մեջից, երկու ափսե եք բերում։ Չէ, երկու այնպիսի տապակ ափսե, դուք էլ սրան մեջ տեղադրեք, հետո շուրջ տվեք։ Դեռ 1 րոպե 38 վայրկյան ունենք, բայց պետք է շտապել։ Մածունը արել եք, պատրաստել եք։ Սխտորով մածունը։ Համեմել եք ամեն ինչ։ Մարանիկ լցրել եք։ Եթե լցրել եք, ուրեմն ամեն ինչ համեղ է լինելու։ Բացի համեմունքներից Մարանիկը նաև ներկայացնում է ձավարեղենի լայն տեսականի, կակաո և իմ սիրելի սոդան։ Զիպականով, այ դրա համար եմ սիրում, որ չի խոնավանում։ Բացում ես, օգտագործում ես, հետո փակում ես և սոդան չի խոնավանում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Կայնացեք, որ ինքն է Так, հիմա տեսեք, տադամ։ Օ՜, հրաշք տեղի ունեցավ։ Բերեք այստեղ մի անգամից։ Տար զգույշ։ Առաջին անգամ մեր տաղավարում ստացվեց Մամուլյանի գնդիկը, էլի դրա մեջ ես լսնում, սկսեք տղա ջան։ Իա։ Մածուն արեք։ Մածուն վրան։ Կողքերը բա չիրեր չեք կտրատել։ Արագ մածուն արա, դա է կարևոր։ Վրան։ Ցկլներով։ 34 վայրկյան, արագ, Սամվել, կապույտիմը, այստեղ տեսնենք ստացվում։ Այդ տես չէ, ափսեն պետք է դներ վրեն, Սամվել։ Այ, ահա, 23 վայրկյան են մյուսը, հաջորդը, արագ, տես, համայրա, մածուն, երկրորդ ափսեն շուրջ լցրեք։ Պետք է դու մածուն արա։ Ահ, 8, 7, երկրորդ ափսեն, 6, 5, 4, շուրտու մեջը, 3, 2, 1, վերջ, ապրես ավել, թող տես մի մնա, թե սենցա, կապարի չով ասա, ու տես կապարի չով, մածուն չէ ասեցիք լսնեք, ոչ մեկ չի լսում ինձ։ Ինչ անեց իր է տուտելիք վապշը։ Եթե ժամանակի մեջ տեղավորվեցինք դրա համար էց ընցեղով։ Հիմա կապույ թիմ, որն եք տանում հակառակորդ թիմին։ Են։ Ես։ Կապարի չովը, որ չսարեք, ճիշտ է, բերեք, իսկ դուք, Սամվել, Են, հա։ Բերեք, Սամվել, դուք եք բերում։ Չէ, դու Չէ, ահա։ Մերոպ, մեկ եք, դուք ստեղ կարող եք, դուք ստեղ, այսինքն։ Հիմա Բալաչիկա փոխանակությամբ ենք զբաղված։ Բալաչիկա փոխանակությունը ավարտվեց։ Դակ, դրեք ձեր արշավ, բայց մի կերեք ձեր։ Հիմա փորձում եմ սկզբից ամիկի դիմա։ Փորձում եմ ձեր պատրաստած։ Այո, կափարիչը հանում եք։ Կապույտի մի հատ ուշադրի լսեք։ Խնդրեմ, կարմիր թիմ, փորձեք և տվեք ձեր գնահատականը։ Ասա, որ լավ ստացվեց։ Հա, դե գլումը որ ասեց։ Իդեալական է դիտասական։ Վատ է ամեն ինչ։ Համովը։ Վատ է ամեն ինչ, համովա։ Դա բուլղարական պատասխան է։ Գիտեք չէ, որ Բուլղարիայում եղել եք։ Ես եղել եմ։ Համովես։ Ոնց որ ծավալը մի քիչ է բանեղը ջրի մեջ։ Մեկի անալիա։ Ջրի մեջ բանեղը քիչ։ Անալիա։ Ներծծե ջուրը։ Ներծծեք ջուրը քիչ։ Սամվելը բարերը օգտագործում, բայց պիտի փոխեք դուք ոնց ուզում եք։ Ոնց ուզում եք։ Բուլղարիայում ինչ են անում մարդիկ, որ ասում են չէ, ոնց են ասում։ Ասում են չէ։ Ասում են չէ։ Այսինքն, ինչքան սենսա։ Դրա համար եմ ասում։ Так, հիմա դուք եք փորձում իրենց պատրաստածը։ Տեսքը ոնց որ նույնն էր, ուղղակի մածունն էին հասցրելածնային էլի վրան։ Հա։ Կուտվի։ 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 Շատ բարի։ Լավ, կուտվի։ Տեսնենք թե պարոն Մամուլյանը ինչ կասի մեր նետաձիգների պատրաստված բալաչիկի մասին։ Պարոն Մամուլյան, սպասում ենք ձեզ տաղավարում։
Aha, ef, handipețin, parul Mamuleană, vor miști. Mătațume, hai ca hohanuți masin, ef, mes, netadziknere, sportsmenere, vor te finți, vor merge miști, mancuți, vor netadzikuțiune, pe chelini, arhasarac, hai ca sportadze. Ce vor? Hai ca petițe. Hai ca netadziker. Verce. Aio, hai să ne avem ca cani antamnere, martic vor în curs bagumen, ai sportadze o arten. Aresta Varjoren, e unen, e razancner, e nepatacner, dar în Europa e așa, e olimpican campioner. E analiza, are crin, e revi, vor meng hamagorțac sengnae, vor te meng neșumeng hajirenacan, așa cu tain hoareracan, haraton, navasard, vor te hens haiki. Շիրակի 41 հասցեում եւ կարող ենք մասնագետները ձեզ սովորեցնել կրակել, դուք կարող եք կրակել նաեւ եւ եւս մեկ շատ կարեւոր ինֆորմացիա, բոլոր այն մարզիկները, որոնք որ մարզում են մինչեւ 18 տարեկան, մարզում են անվճար եւ անվճար ստանում են գույք մարզումների համար, դա էլ շատ կարեւոր։ Դե ի՞նչ, լսենք պարոն Մամուլյանին, ի՞նչ ասեի, բանունի ասելու ձեր Բալաչիկի մասին թե ոչ։ Ուրախ եմ, նախ ողջունում եմ Եվ ուրախ եմ, որ այդ հայկական սպորտին ավելացնում եք նաև կամաց-կամաց ազգային խոհանոցի այս երկու ապսենները ճիշտ ասած տարբեր համային զգացողություններ ունեցա այս փորձելիս։ Ընդհանրապես, իհարկե, երբեք հնարավոր չի կերակուրը պատրաստել նույն կերպ իր համային գամայով, նույն տեսքով բանով կարելի է, բայց համային զգացողությունները մի քիչ անհատական զգացողություններ են։ Բայց այնուամենայնիվ հենց մասնագիտական կարևոր կարողությունը, հենց ամենալուրջ կարողությունը այդ համի համը կառուցելն է, որը ամեն մեկի մոտ մի ձև է ստացվում։ Ձևը մատուցման լավն է, շատ ուղղակի մի քիչ համերի առումով կա վախվորածություն ապսեներից մեկի մեջ, իսկ մյուսը ավելի համարձակ, ավելի ոնց որ թե ինչ-որ բան կա ներսից։ Մեկ նետը տիրախում է, իսկ մյուսը կարծես թե ոչ։ Մեկը տասնյակին է, մեկը 8-ին։ Հա, այդպես, հա, այսինքն այս չի, որ թրջել է, ռուսները ասում են մալակո, հայերը ոնց են ասում, որ տիրախին չի կտնում, ինչ եք ասում։ Միստ։ Ինչ։ Միստ։ Միստ։ Լավ, մեկը տասնյակի մեջ է, յաբլոճկը մյուսը 8-7։ Որն է տասնյակի մեջ կիմանանք շուտով, սկզբից հանձնենք ձեզ ձեր նվերները։ Մաքսիմ Միլքը դա կանի առաջինը։ Մաքսիմ Միլք, խնդրեմ, նետաձիկներին կարևոր է սա, այո, ուժ է տալի, շնորհակալություն։ Մնացած նվերները, Բլագույի կողմից նվերներ, խնդրեմ։ Մարանեկի կողմից նվերներ։ ABC-ի կողմից նվերներ։ Եվ Էլնորի կողմից նվերներ։ Մնաց գլխավոր մրցանակը, տեսնենք թե ով է գնալու Ինտերմոլ, վերջում ով է գնալու Ինտերմոլ, հիշեցնեմ հասցեն, Իսակովի 54 կոտորակ 6, որակյալ կահույք և էլեկտրատեխնիկա 1 վայրում, 30,000 դրամ կա սերտիֆիկատում, տակ, կապույտի մինչ եք մտացում, դուք եք հավտեթ է, կարմիր թիմը։ Կարմիր թիմը։ Երևի կարմիրը։ Երևի կարմիրը։ Կարմիր թիմ, դուք ինչ եք։ Մենք։ Դուք համոզված եք որ։ Դուք որ կրակում եք, միանգամից տեսնում եք, չէ՞, որ գնաց։ Զգում ենք, չենք։ Գրակիրուց արդեն հասկանում ենք, որ… Հա։ Ոքե։ Այդ մա դուք զգում եք, դուք էլ եք զգում։ Տեսնենք ձեր զգացմունքները, պարոն Մամուլյանի զգացմունքներին հավասար են, թե ոչ։ Համահունչ են, ավելի ճիշտ։ 3-2-1 ենք ասում, հնչում է այն ձայնը,
որը որ հնչում է առաջին կրակոցից առաջ եւ Պարոն Մամուլյանը բացում է կափարիչը։ Հետ հաշվարկին կան 3 2 1 Պարամ։ Ահա։ Դա ուտի մա ձեր զգայանները ձեզ փաստորեն չի շարեցին։ Չդավաճանցին ձերներ։ Դուք գիտեք որ դասեքին չի։ Ինչու Պարոն Մամուլյան, ինչու կարմի թիմը հաճախ Համերի Համերը, համերը, այո, ավելի համարցակ էր, ավելի համահունչ էր։ Եվ իհարկե կարևոր հանգամանք է Սխտոր Մածունի արկայությունը, շատ կարևոր հանգամանք։ Որովհետև հենց սոուսը, ինչպիսին որ Սխտոր Մածունն է, հավասարակշռում է համերը, համերը։ Բերում է բալանսը։ Այո, այո։ Ընդհանրապես մեր ազգային խառնոցի հիմքում ընկած են ցորենից եւ այլ հացադիկողներից պատրաստված կերակրատեսակները։ Եթե ցորենը մի առեղծվածային, առավել քան առեղծվածային նաև բույս է եւ սնունդ է, եւ բառը ց օրեն էլ չեմ շարունակում, մնացածը դուք արդեն ուսումնասիրեք։ Եվ եկեք չմոռանանք, որ ցորենը ինչին է նման։ Նետի։ Չէ՞ որ ցորենը նման է նետի, դա էլ է շատ կարևոր։ Իսկ դες ինչ կարող եմ ասել։ Խնայաբար օգտագործեք ձեր նետերը, քանի որ մեր նետերը ցավոք սրտի անվերջ են։ Ուշադիր եղեք եւ նետերը միշտ հասցրեք այնտեղ, որտեղ որ ուզում եք հասցնել։ Մնացածը շանթի եթերում։ Սեր։